Tati, papi, covnu thor. Tat nu papa unein mi chahlik thor. Tati, papi, covnel uner mi nihar hort. Kova amen or gnumer hand, ir nihar hortuki yev tati, papi, chahlik thorniki hamar kather beru. Chahlik thornu nihar horta, kovi kather utum u anush kunein matnum. Չալկատուն էլ գալիս է, չաղլիկ թորան ամանը լպստում էր ու ինքն էլ անուշ գնում էր։ Մի օր կովը հանդից գալիս է ու իր կաթը միայն իր նիհար հորթուկին է տալիս։ Վայ, խորանամ ես, ծնկներին է տալիս տատը։ Չաղլիկ թորը սոված մնաց, բա ես հիմա ինչ անեմ։ Վայ անխիղճ կով, վայ անսիրտ կով։ Պապը լսում է ու ասում է. Կովը ինչ մեղք ունի, չես տեսնում, արևը հանդի խոտը վառել է, անձրև չկա, որ կովը շատ խոտ ուտի, շատ կաթ բերի, բա իր մի պուտ կաթը իր նիհար հորթին կտա, թե մեր չաղլիկ թորանը։ Ու տատի պապի քունը չի տանում, սոված թորան ու չալ կատվի քունը չի տանում։ Տատի պապի տան վերևը մի ամպ է լինում, լսում է այս ամենը ամպը ու ճանապարհ է ընկնում։ Գնում, հանդիպում է երկրորդ ամպին, պատմում է այս ամբողջ պատմությունը։ Երկրորդ ամպը միտք է անում ու մի քիչ մթնում է և ասում. Ես ու դու մենակ չենք կարող օգնել, գնանք մի ուրիշ ամպի էլ գտնենք։ Գնում են գնում երկուսով, հանդիպում են երրորդ ամպին, պատմում են նրանք այս պատմությունը։ Հետո միասին դեպի տատի պապի տան մոտի հանդն են գնում, երկինքը թմբուկ է խփում ու ամպերը միացած իջնում են ցած ու ցնցուղով ջրում են բոլոր հանդերը չորացած։ Հանդերը կշտանում ու կանաչ խոտ են տալիս։ Տատի պապի կովը գնում է հանդ, կանաչ խոտը ուտում է, երեկոյան գալիս է տուն, իր նիհար հորթին կաթ է տալիս։ Հետո ճիշտ է, տատի պապի չաղլիկ թորանը նույնպես կաթ է տալիս։ Չաղլիկ թորը կաթը ուտում է, ամանի մեջ մի քիչ թողնում է։ Չալկատուն էլ այն կողմից գալիս, ամանի միջի կաթը լպստում է։ Երբ բոլորը ուտում կշտանում են, երկնքի քունը տանում է։ Նա մտնում, քունը մտնում։ Նրանից հետո էլ այս հեքիաթն է քուն մտնում։ Իսկ այս հեքիաթից հետո էլ ճիշտ է, մենք։ Դե բարի գիշեր, գնացեք ու անուշ քնեք։ Ready?